9 տարվա ընդմիջումը Հովհաննես Չեկիջյանը ձևակերպում է կարճ, Գյումրուց հրավեր չի ստացել։ Անկախ տևական դատարից, ակայն հանդիսատեսը մաեստրոին սպասում էր ջերմությամբ։ Չեկիջյանը ևս սիրով է պատրաստվում բեմ բարձրանալ։ Ինչքան հասկացա, դահլիճը լիքն է, ուրեմն մեզ սպասողներ ունենք, մնում է, որ ջերմացնենք, կարողանանք։ Միշտ այս կողմերն է գալիս ենք, հատկապես այս քաղաքը մեզ համար շատ սիրելի քաղաք է և հարգելի քաղաք է, մենք շատ հարգում ենք գյումրեցիներին, նրանք են մեզ, կարծում եմ։ Ավագ սերնդի ներկայացուցիչները Հովհաննես Չեկիջյանին հիշում են մանկության տարիներից։ Դեռ այն ժամանակ շատերի սրտերում և հիշողության մեջ մեծ դասականը մնացել է մի մարդ, ում համերգները առանց ուզականության հնարավոր չէ վայելել։ Հովհաննես Չեկիջյանին հիշում եմ դեր մանկության տարիներից, նրա երգչախմբի համերգը ես առանց փշաքաղվելու չէի կարող նայել։ Ով հայոց աշխարհը երբ սկսվում էր, ես ամբողջ մարմնով փշաքաղվում էի։ Ես սիրում եմ նրա արվեստը, լավ հիշողություններ կա նրա մասին, ես ուզում եմ վերհիշել այդ բոլորը, վաղուց չեմ լսել նրան, նրա երգչախմբի ելույթը, մեծ սիրով եմ եկել, նա մեծ արվեստագետ է, մեր հայոց աշխարհի լավագույն դեմքերից մեկն է արվեստի բնագավառում։ Երիտասարդ ծերունդը ևս տեղյակ է մեծ դասականի գործունեությունից։ Նման համերգները հասարակության արվեստին առավել մոտեցնում են և կրթում։ Ես իհարկե հետաքրքրվում եմ արվեստով, ես ինքս էլ զբաղվում եմ և արվեստի մեջ եմ։ Պարոն Չեկեջյանի գործունեությունը, գործունեությանը իհարկե ծանոթ եմ և այսօր շատ ուրախ եմ, որ Գյումրիում են և մենք էլ հնարավորություն ունենք վայելելու իրենց ներկայացրած արվեստը։ Շատ հաջողակի է պետք ընդհանուր երեխաների զարգացման համար, թե գուզ մերուն գնդրման համար, առով վերջը շպում է, հաջելի միջավայրում ես գտնվում, հաջելի ունգնդիր, ունգնդրում, ավելի ճիշտ, շատ-շատ է անհրաժեշտ։ Հայ հանդիսատեսը սիրում է դասական երաժշտություն, սակայն լինում են ժամանակահատվածներ, երբ դասականից առավել լսում են ոչ գրագետ երաժշտություն, սակայն դա ժամանակի հետ հարթվող խնդիր է, վստահ է Հովհաննես Չեկիջյանը։ 61-ին ես որ առաջին անգամ ուտելեցի Երևան, որ պատվանդանը բացվում էր, ընդ էս Բաքվի երաժշտություն էր, Բաքվի երաժշտություն, դուք երաժշտեք չգիտեք, հիմա Փարք Աստծո էդի վերացավ համարյադը, շատ քիչ էին հիմա Բաքվում, ժողովրդը ինքն է իրեն անդրադարձավ, հասկացավ, որ դա իրենը չէ և դրանից հեռացավ, հիմա հուսով եմ, որ իր ագունքները, որ Կոմիտասն են, նարեկացնեն, կվերադառնան երիտասարդներ հատկապես։ Այս ամսին խմբի համերգային շրջագայությունները հագեցած են. Մոցարտ ռեքվիեմ, ֆրանսիական երաժշտություն, ակապելա համերգներ և այլն։ Ապրիլին կան բազում ծրագրեր, որոնք հաճելի պահեր կպարգևեն հանդիսատեսին։ Արման Գևորգյան, Կարապետ Արաքելյան, Օրագից։